Ну стандарт իրավիճակ չի եւ համասանի համար հեչ ցանկալի իրավիճակ չի։ Պետք է լուծում գտնել սա այս վիճակից։ Սա որևէ լավտեղ չի տանելու։ Ըստ ձեզ քաղաքական ենթատեքստը պատճառն է։ Ես չմեկնաբանեմ մի բան, որի պատճառներին ծանոթ չեմ։ Պարոն Գևորգյան, ըստ երևույթին ներկայացրել են դիմումի հերանալ դիմումը վարչապետի անունով։ Սակայն խորհուրդը հիմա ունի իրավունք, որ կա նման ինչ-որ օրենսդրական կետ խորհրդի կանոնակարգում, որ տևական ժամանակ դիմումի պատասխան կամ վարչապետի չստանալու կամ հաստատում չստանալու պարագայում դուք լուծեք այդ հարցը։ Չէ, ես որևէ իրավասություն չունեմ հակաբարձության խորհրդին։ Խոսքը խորհրդի մասն է, ոչ թե ձեր անձի։ Ես որևէ լիազորություն չունեմ հակաբարձության խորհրդին։ Պարոն Գևորգյան, հակաբարձությունների խորհուրդ։ Կներեք, հա։ Ասում եմ, դուք կարող եք այդ հարցը լուծել, չէ՞։ Բա խորհուրդը ունի իրավասություն, վարչապետը ընդունել չի մաղրել։ Տեսականորեն ստացվում է հրաժարական ներկայացրած անդամները, հրաժարական ներկայացրեն ոչ թե խորհրդին, այլ վարչապետին։ Եվ հնարավոր է վաղը վերկենան գնացնեն, բայց մենք ձեզ չենք գրել ախր։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը կհրաժարվի իր գրած դիմումից, իսկ այն, որ գրել են վարչապետին, դրա մեջ տրամաբանություն կա, նրանց նշանակել է վարչապետը։ Պես որ այդտեղ որևէ պակասություն չկա։ Նրանցով ներածնելու պետք է կատարի վարչապետը։ Խորհուրդը ունի իրավունք քվեարկելու նրանց դիմումը, այսինքն դիմումի համաձայն նրանց անդամակցությունը չեղարկելու պարագայում, այսինքն որպեսզի ստացվի 15, եթե ինչ-որ բան քվեարկում են, հա, 17-ի հարաբերակցությունը ինչպես առաջարկում են անդամներից։ Դուք ներկայ եք, չէ՞, Նիստինա։ Բայց լսեցիք, բացատրեցին ժամանակ ինչ հակասություն կստացվի, եթե համարեք, որ խորհրդի անդամ են 17-ը, դա կհակասի օրենքին, որտեղ խորհրդի անդամները պետք է լինեն առնվազն 20։ Պարոն Գևորգյան, հոգաբարձուների խորհրդի անդամներից Տիգին Խաչատրյանը միստի ժամանակ ասաց, որ համասարանում խորը ճգնաժամ կա։ Կիսում եք այդ տեսակետը, ինչ կասեք այս առումով։ Ես չեմ հիշում, որ նա այդպեսի բան ասած ունի, ինչ որ մեկ ասեց, բայց Խաչատրյանը չէր։ Դա ասաց իրան հարցրեք, ինձ ինչ չեք հարցնում։ Բայց ասեց նաև, որ այսպես բաներն արվում են, չէ՞։ Ճգնաժամ ասած և հակասություն, հակադրությունը, դրանք տարբեր բաներ են։ Օրինակ, ես վստահ եմ, որ ուսանողության ճնշող մեծամասնությունը ոչ միայն չի զգում ինչ է կատարվում, այլ նաև հիանալի չի։ Դասախոսների շատերը հիանալի չի, որ հոգաբարձային խորհուրդ եղավ, չեղավ, նա իր գործը անում, պարտաճանաչ անում է, գնում է տուն, ուսանողություն եւ այլն։ Այսինքն այդ սա վերածել է խոր ճգնաժամի մի քիչ չափազանցված է, որը ունի իր շահառուները այդպես ներկայացնելու, որ խորը ճգնաժամ է, համասան տապալվում է, համասան ոչինչ չի արվում, բայց դա չի համապատասխան իրականությանը։ Կա ճգնաժամ հոգաբարձների խորհրդում, բայց ոչ ամբողջ համասանում։